Մոսկվայից գալուց միանգամից հավաքել էր ուժայիններին եւ հաթաթա երթվել, ուժայինները մի քիչ վախեցել էին։ Այդ հաթաթան շատ ծանր նստեց մեր երկրի համար, դա ծնեց մարտի 1, որովհետեւ այդ հաթաթայից հետո պլանավորվեց կեղծիքների մի ամբողջ համակարգ, որը իրականացվեց այն ժամանակվա ազգային անվտանգության ծառայության կողմից, դա կոչվում էր գործակալների կողմից ստացված տեղեկություն, որը իրացրեցին ներքին գործերի նախարարության միջոցով։ Դրանից հետո ազգային անվտանգությունը մնաց ստվերում։ Հետո ես հիմա կպատմեմ, որտեղ հայտնվեցին ձգան խանութի հետ վերևի շենքերի հետ տեսնում եք, այնտեղ դուք դիպկոհար եք ման գալիս։ Իրանք այնտեղ էին։ Օղորմի Հրաչարությունյանին, բայց ինքը շատ բան գիտեր դրա մասին, բայց դա մեզ փաստավակ խմբին հասանելի դարձավ, որովհետև պարլամենտական հանձնաժողովը պարոն Նիկոյանի կողմից գլխավորած մի հատ զրույց էր ունեցել լրագրողով, որտեղ Նիկոյանը ասել էր, որ սենց տեղեկատվություն կա, մենք դրանից բռնեցինք եւ գնացինք առաջ եւ Տիգրան Աբգարյանի սպանության պահով մեկ էլ դիպուկահարը հայտնվեց, որը շերիֆի հրամանով կրակեց։ Հետո այնպես գետնին, այսպես պլաստունսկի գնաց, կորավ եւ ոչ մեկը չկարողացավ իրան գտնել։ Դա այն առեսվածներ են, որը սարքվում էր Աղբան Գառնիկովիչի թեթև ձեռքով։